Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը որոշել է պարտավորեցնել Ադրբեջանին ձեռնարկել բոլոր անհրաժեշտ ու բավարար միջոցները ապահովելու Լաչինի միջանցքով Հայաստանում բժշկական օգնություն ստանալու կարիք ունեցող անձանց ծանր հիվանդ անձանց տեղաշարժը։ Դատարանի որոշումը պարտավորեցնում է նաև ճանապարհին անապաստան մնացած կամ ապրուստի միջոցների կարիք ունեցող անձանց անվտանգ տեղաշարժը ապահովել։ Տաղավարում Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավական հարցերով փորձագետ Հայկ Մարտիրոսյանն է։ Բարիոր։ Բարի ձեզ։ Մարտիրոսյան, տարակուսելի չէ արդյոք, որ մարդու իրավունքների Եվրոպական դատարանը խոսում է միայն առողջական խնդիրներ ունեցող, ապրուստի միջոցների կարիքներ ունեցող, ճանապարհին մնացած մարդկանց տեղաշարժը ապահովելու, իսկ մնացած մարդիկ, որոնք առողջական խնդիրներ չունեն, այսպես ասած, նորմալ է, որպեսզի մնան շրջափակման մեջ և զրկված լինեն առաջին անհրաժեշտության պարագաներից և ծառայությունների հասանելիությունից։ Հեսա կարելի է դիտարկել որպես արձագանք արձագանքի համար, եթե կարելի է այսպես ասել, հիմնական խոցելի թիրախ դարձնելով այսպես կոչված այն անձանց, ովքեր հրատապ բուժման կարիք ունեն, բնական է տեղափոխման առումով ի նկատի ունի ենթադրաբար Հայաստան, և այս առումով բնական է, որ ավելին կանխատեսել այս պարագայում, այս իրավիճակում, ներկայիս աշխարհակահաղաղակականության պայմաններում երևի մի անմտություն կլիներ։ Այն ամենայնիվ նորից կրկնեմ, որ սա իմ կարծիքով արձագանք էր զուտ արձագանքի համար, կարճ ասած, այսպես ասած, միջնորդությունը անարձագանք չթողնելու համար։ Իսկ կարծում եք, այստեղ իրավական մասով Հայաստանը անելիք դեռ ունի։ Դա միջազգային իրավունքի մասնագետները պետք է ըստեղության որոշում կայացնեն այս առումով, բայց կարծում եմ, որքան էլ մենք դիմենք այս կամ այն միջազգային կառույցին, միևնույն է, ռեալ քաղաքականության մեջ այս առումով խնդիրը չի լուծվելու այդ դաշտում, և խնդիրը լուծվելու է տվյալ տարածաշրջանում իրական դերակատարների քննարկումների, իրական դերակատարների ըստեղության շահերի բախման կիզակետում, այսինքն որքանով որ թույլ կտա այդ ճանապարհի բացումը, Բերձորի ճանապարհի բացումը, որքանով թույլ կտա և կբխի նրանց շահերից։ Այսինքն, եթե անգամ խնդիրը ունի հսկայական իրավական հիմք, իրավական գործընթացները իհարկե կարևոր են, բայց այնուամենայնիվ որոշիչ լինելու են քաղաքական գործոնները։ Միանշանակայով, որովհետև տասնյակ տարիներ մենք տեսել ենք, թե այդ իրավական գնահատականները ինչպիսի ազդեցություն են ունեցել, և իրատեսական դաշտում բնական է Արցախի խնդրի կարգավորումը, օրինակ Ադրբեջանը փորձեց և որքանով որ հաջողվեց լուծեց իրական քաղաքական և ռազմաքաղաքական դաշտում։ Մնացածը բնականաբար զուտ անելիքներ են դիվանագիտական ճակատում, որը չի կարելի իհարկե թերագնահատել, բայց նաև գերագնահատել այս իրավիճակում կարծում եմ սխալ է։ Շատ լավ, անդրադառնանք Վենետիկի հանձնաժողովին, որը վերջերս երկու կարծիք է հայտնել Հայաստանի վերաբերյալ։ Ես հիշեցնեմ, որ ազգային ժողովի երկու ընդդիմադիր խմբակցություններից 26 պատգամավոր խորհրդանի 1/5-րդը դիմել էին Սահմանադրական դատարան ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը հակասահմանադրական ճանաչելու հարցով։ Սահմանադրական դատարանն էլ դիմել էր Վենետիկի հանձնաժողով, որպեսզի այնտեղից կարծիք հայտնեին։ Վենետիկի հանձնաժողովից պատասխանը եկավ, ասում են, դրական պատասխան եկավ, օրենքը լավն է, ոչ մի հակասահմանադրական բան չկա։ Վենետիկի հանձնաժողովի կարծիք նախ կիսում եք, թե ոչ, և առհասարակ հիմքեր կա ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի, այսպես ասած, հակասահմանադրական կամ թերի իրավական հիմքերի։ Նախ ուզում եմ ասել, որ Վենետիկի հանձնաժողովը, այնինչ որ դուք ասում եք, որ սահմանադրության հետ որևէ խնդիր չկա եւ այլն, Վենետիկի հանձնաժողովը միանշանակ այդ հարցին չի պատասխանում, և իմ ցանկությունը այն է, որ մենք ինքնախաբերությամբ չզբաղվենք նաև այս տեսանկյունից։ Այն, որ ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունները դիմել էին ամբողջությամբ օրենքը հակասահմանադրական ճանաչելու խնդրով, սա միանշանակ էլի սխալ է, որովհետև իրականության մեջ Վենետիկի հանձնաժողովն էլ այս հարցին պատասխանել է, որ կոնցեպտուալ առումով դրա սահմանադրականության խնդիրը չկա, բայց առանձին կետերի հետ կապված և նաև տնտեսության կայունության տեսանկյունից շատ հետաքրքրական է, որ Վենետիկի հանձնաժողովը նաև այս խնդիրներին է անդրադարձել և ուշադրություն է հրավիրում իրավակիրար սուբյեկտների, որ պետք է ուշադրություն դարձնել այս խնդիրների վրա, մի քանի կետով, քիչ հետո երևի թե կանդրադառնանք այս հարցերին,
Այլապես իրավական համակարգում բնականաբար ենթադրաբար կառաջանան բավականին լուրջ խնդիրներ. Վենետիկյան հանձնաժողովը մի քանի տեղում մոտավորապես 20-ից է բաղկացած այդ եզրակացությունը, թողնում է սահմանադրական դատանի իրավացությանը որոշելու մի քանի դրույթների հետ կապված սահմանադրականության հարցերի հետ խնդրի լուծումը. Բայց հայեցակարգային առումով ինքը նշում է հանձնաժողովը, որ սահմանադրության հետ կոնցեպտուալ առումով հակասություն չեմ տեսնում. Թե որոնք են այդ կետերը, դրանք բավականին խոցելի կետեր են, որոնց վերաբերյալ մենք բարձրաձայնել ենք, նաև այն ժամանակ, երբ որ օրենքը գտնվում էր նախագծային փուլում, ընդանում էին բավականին թեժ քննարկումներ, և հետաքրքրականն այն է, որ Վենետիկյան հանձնաժողովը հենց իր եզրակացության մեջ անդրադարձ կատարում է հենց այն կետերին, որի վրա մենք թիրախավորել էինք, և ցանկալի կլներ, որպեսզի այդ խնդիրները լուծված լինեին։ Իսկ որոնք են դրանք? Առաջին հերթին Վենետիկյան հանձնաժողովը անդրադառնում է ապացույցների հավասարակշռման հետ կապված խնդրին, եթե տեղյակ եք ապօրինի գույքի բռնագանձման վերաբերյալ օրենսդրությունը, գույքի օրինականության վերաբերյալ ապացույցման բեռը տեղափոխում է գույքի սեփականատիրոջ վրա։ Հանձնաժողովը նշում է, որ այդ ապացույցման երաշխիքները ըստ էության պետք է լինեն հասանելի գույքի սեփականատիրոջ համար։ Իսկ դուք գիտեք, որ Հայաստանում այդ հասանելիությունը ըստ էության բավականին խնդրահարույց է, ինչ առումով, որովհետև նախ այդ ապացույցների հասանելիությունը կոնկրետ այն սուբյեկտի համար, ով պետք է ապացուցի իր գույքի օրինականությունը, շատ պարագաներում իրենից կախված չի։ Նախ հայտարարագրման ինստիտուտը մենք գիտենք, երբ է ներդրվել Հայաստանում, եւ այդ բացի դրանից փաստաթղթերի պահպանության հետ կապված, ժառանգությունների փոխանցման հետ կապված, ես ասում եմ, այն կետերը, որոնք կարող են ենթադրաբար վիճարկվել այն սուբյեկտների կողմից, որոնք պաշտպանելու են իրենց գույքի օրինականությունը։ Եվ այդ փաստաթղթերի հասանելիության հետ կապված խնդիրը, որպես ապացույց ներկայացնելու դատարանում, Վենետիկյան հանձնաժողովը չափազանց կարևորում է, ասում է, մի քանի կետում է իհարկե նշում, որ չպետք է այդ բալանսավորումը խախտվի ի վնաս գույքի սեփականատիրոջ եւ ի վնաս այն հանգամանքների, որ ինքը օբյեկտիվ պատճառներով հնարավորություն չունի ներկայացնել այդ ապացույցները։ Այսինքն իրավակիրառի ուշադրությունը հանձնաժողովը հրավիրում է կոնկրետ այս հանգամանքի վրա։ Եվ եւս մեկ կարևոր հանգամանք, որը կցանկանայի նշել, հանձնաժողովը կարևորում է այն հարցը, որ ըստ էության ուժերի անհավասար վիճակ կա այս տեսանկյունից, որովհետև պետական մարմինները միշտ ավելի հասու են տարբեր տեղեկատվություն ձեռք բերելու առումով, մինչդեռ անհատների հնարավորությունը ապացույցներ ձեռք բերելու բնականաբար բավականին ցածր է։ Եվ այս առումով մատնանշվում է, որ ցանկալի կլինի, որպեսզի պետական մարմինը օժանդակի, իհարկե նրա պարտավորությունը չի այդ ապացույցները ձեռք բերելը գույքի օրինականությունը հիմնավորող, բայց որպեսզի օժանդակություն ցուցաբերի, ինչը մեր օրենքում առկա չի նման դրույթ, որը պարտավորեցնի օրինակ վարույթ իրականացնող կամ մարմնին կամ դատախազությանը, որպեսզի նման գործառույթ իրականացնի։ Հիմնական խնդիրը, որը նաև հանձնաժողովը դնում է, դա այն է, որ պետական մարմինը ունի բավականին լայն հայեցողություն հետադարձ ժամկետ կիրառելու առումով, որովհետև օրենքը նախատեսում է վերջին 10 տարիների ընթացքում անդրադարձ կատարելու հնարավորություն, բացառությամբ մեկ կետի, որ մինչև 91 թվական կարող է հետադարձ կատարել, եթե ապացույցները կան, բավարար են եւ այլն։ Այս առումով հանձնաժողովը նշում է, որ հայեցողությունը բավականին լայն է եւ խտրական կիրառման հնարավորություն է տեսնում այս առումով եւ զգուշացնում է, որտեղ հանձնաժողովը ինքը զուտ խորհրդատվական եզրակացություն տրամադրող մարմին է, զգուշացնում է, որ այս դրույթը հնարավորություններ է բացում իրավակիրառ մարմինների համար եւ ցանկալի է, որպեսզի չչարաշահվի այդ դրույթը։ Դե գիտեք ինչ, Վենետիկյան հանձնաժողովը չի դնելու վերլուծություն կատարի, ասի օրենքում այս դրույթը փոխեք, այն դրույթը փոխեք, ինքը ուղղակի զգուշացումներ է անում, որ այս խնդիրները առկա են։ Իսկ այդ խնդիրները մեր կողմից բազմաթիվ անգամ բարձրաձայնվել են որպես հիմնական խնդիրներ։ Եվ եթե այդ խնդիրները մենք ենք բարձրաձայնում, պատկերացրեք, թե ինչպես կբարձրաձայնեն գույքի սեփականատերերը եւ նրանց պաշտպանները դատախազությունում եւ դատարաններում։
Իսկ եթե համալրական դատարանը հաշվի առնելով նաև վենետիկյան հանձնաժողովի դիտարկումները որոշակի դրույթների հետ եւս խնդիրներ է տեսնում եւ համալրության հետ այդ դրույթներում հակասություններ մարդկանց իրավունքների պաշտպանության տեսանկյունից կամ դրանց իրացման տեսանկյունից ինչ է լինում այդ դեպքում Այդ պարագայում համալրական դատարանը իրավասու է ոչ միայն ոչ թե ամբողջությամբ համալրության հակասող ճանաչել օրենքը ինչպես դիմել են ընդդիմադիր խմբակցությունները։ Այլ օրինակ օրենքի այս կամ այն դրույթը, որից ելնելով բնականաբար օրենքում կատարվեն նաև համապատասխան փոփոխություններ եւ ռիսկերը, իրավական ռիսկերը էապես կնվազեն։ Այլապես նման կարգավիճակով ես հույս ունեմ, որ լուրջ կընդունեն ամեն դեպքում Վենետիկի հանձնաժողովի եզրակացումը եւ չեն հասկանա այնպես, ինչպես իրենց ձեռնտու է իրավակիրառները։ Այն կհասկանան այնպես, ինչպես զգուշացումները, այսպես ասած, չակերտավոր իմ ասում, զգուշացումները անում է հանձնաժողովը, որ այստեղ տեսնում է խնդիրներ։ Եվ մի կետի վրա է հատուկ ուշադրություն դարձնում, որ տապացուցման բեռի տեղափոխումը չպետք է լինի իրավական երաշխիքներից եւ տրամաբանությունից դուրս։ Այսինքն մենք չպետք է դնենք այնպիսի պարտավորություն, որը ինքնին հասկանալի է հնարավորություն չունի կատարելու։ Իսկ համալրական դատարանը կարող է ամբողջությամբ օրենքը ճանաչել հակասահմանադրական հենվելով հենց նման դրույթների խնդիրների առկայության վրա։ Ոչ, եթե ինքը տեսնում է, որ որոշակի խնդիրներ կան այնուամենայնիվ, այդ խնդիրների հետ կապված կարող է ըստ էության համալրությանը հակասող ճանաչել առանձին դրույթներ օրենքի։ Նորից կրկնեմ, որ Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը խորհրդատվական բնույթ ունի, բայց ցանկալի է, որ լավ ուսումնասիրեն այդ փաստաթուղթը, ընդ որում ուսումնասիրեն ոչ թե առանձին տարբեր հատվածներով, այլ կապերի հետ կապված։ Նորը Վենետիկի հանձնաժողովը առանձին ուշադրություն է դարձնում, որ այս ինստիտուտը վերլուծություն է կատարում նաև, ինչպես է կիրառվել օրինակ Եվրամիության երկրներում իրենը։ Եվ հստակ մատնանշում է, որ պետք է ուշադրություն դարձնել նաև տնտեսության կայունությանը։ Որպեսզի այդ ինստիտուտի կիրառումը էապես չանրադառնա տնտեսության կայունության վրա։ Իսկ նման օրենքների կամ իրավական գործիքակազմերի մշակումը, ներդրումը, դրանց կիրառումը արդեն առհասարակ որքանով է նաև ածանցվում մեր իրականությունից։ Մենք շատ հաճախ ունենում ենք օրենսդրական դաշտում գուցե հրաշալի իդեալական օրենքներ, որոնք մի այնպիսի իրականություն են նկարագրում, որը որևէ առանջություն չունի Հայաստանի իրականության հետ, որևէ առանջություն չունի այն իրողությունների հետ, որում ապրում է մեր հասարակությունը եւ մենք բոլորս։ Ուզում եմ ասել, երբ է նախապատվությունը տրվում բոլորից հայտնի հանգամանքներին, իրողություններին եւ իրավական մաքուր պրոցեսներին։ Գիտեք, այս ինստիտուտը մաքուր իրավական չէ, այն նաեւ տնտեսական համակարգի ուսումնասիրություններ պահանջում, ինչը մենք բազմաթիվ անգամ մատնանշել ենք մինչեւ օրենքի ընդունման գործընթացը, որ դրան պետք է մասնակցեն տնտեսագետներ, որտեղ գիտեք Հայաստանի համար ուրախնդիր է ցանկացած ներդրման հետ կապված քաղաքականության խթանումը։ Եվ այս առումով ուղղակի կցանկանամ նշել, որ մեր տեսակետը այն էր, որ այս ինստիտուտը պետք է կիրառվի ժամանակավոր, այսինքն մինչև անցումային որպես արդարադատության գործիք, եւ չպետք է զուգակցվի քրեական քաղաքականության հետ հետագայում, որովհետեւ եթե դու զուգակցում ես քրեական քաղաքականությունը գույքի բռնագանձման եւ քաղաքացիական վարույթի ինչ որ այս ինստիտուտը ենթադրում է, դու թույլատրում ես քրեական քաղաքականությունը այս առումով։ Այսինքն, այս տեսանկյունից մենք արձանագրել ենք խնդիր, որ այս խնդիրը կա, եւ երկրորդ կարևոր մոտեցումը իմ կարծիքով, իմ անձնական կարծիքով, այս խնդիրը պետք է վաղուց փակված լիներ Հայաստանում եւ անդրադառնային ընդհանրապես այն բարձրակոչ դեպքերին, որի մասին հասարակության բոլոր անդամները գիտեն, եւ ըստ էության ինստիտուտի նպատակը ապօրինի գույքի բռնագանձման հաշտության եզրեր գտնելն է հասարակության մեջ եւ ոչ թե այսպես ասած տարանջատումներ մտցնելը եւ այլն։ Իսկ դա հնարավոր է շատ կարճ ժամկետում իրականացնել իրավական գործիքակազմի միջոցով արդյունավետ ներդնելու եւ այսպես չչլչլել հասնել 5 տարի, ենթադրաբար նաեւ 6 տարի, որովհետեւ եթե տեղյակ եք, որևէ համաձայնությամբ վարույթ չի ավարտվել դատախազությունում, այսինքն որևէ սուբյեկտ ունգույքի օրինականությունը վիճարկվել է, համաձայնություն չի տվել, որպիսի կարճվի վարույթը եւ գույքի օրինակ այդ վիճարկող գույքի 25%-ը մնա իրեն։ Այսինքն գնալու է դատական process, առաջին ացյան, վերակնիչ ացյան, վճռաբեկ ացյան
Եվ այն բարձրաձայնված խնդիրները, որոնք Վենետիկի հանձնաժողովը նշելու, բնականաբար վիճարկվելու են նաև դատարաններում, անկախ նրանից սահմանադրական դատարան այդ դրույթները կճանաչի սահմանադրական, թե ոչ, որտեղ Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը հեղինակավոր կարծիք է, եւ բոլոր փաստաբաններն էլ գիտեն դա ինչպես օգտագործեն. Այլ է խնդիրը, որ իրավակի իրարը եւ օրենսդիրը պետք է գնար արագ փոփոխությունների այս դաշտում, եւ ըստ էության չափազանցնի այս ինստիտուտի դերակատարում այն առումով, որ դա անդրադառնում օրինակ ցածր օղակի վրա եւ այն օղակների վրա, որոնց պարագայում ներդրված գումարը եւ հետադարձ գումարը ըստ էության պետք է լինեն համադրելի։ Այսինքն ինստիտուտի խնդիրը կայանում է նրանում, որպեսզի այն մեծ դեպքերին անդրադառնալ չարաշահումների, որոնք ըստ էության վերաբերում են մասնավորեցման գործընթացներին եւ այլն եւ այլն, հանրային գույքի օտարման այն դեպքերին, որոնք ակնհայտորեն տեղի են ունեցել օրենքի խախտումներով։ Եվ այս հարցերը փակվեր այս դաշտում շատ կարճ ժամանակահատվածում։ Լավ, այս դեպքում դեռ պետք է սպասենք արդեն սահմանադրական դատարանի, հա, որոշումը։ Բնականաբար։ Կարծիքներից մեկն էլ դատական օրենսգրի փոփոխությունների նախագծի ներբերում, որը մասնավորապես առաջարկում է ներդնել դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի քննության արդյունքում կայացվող որոշումների բողոքարկման կառուցակարգ։ Այս իմաստով դիտարկումները հանձնաժողովի ինչպես է գնահատում։ Ես կարծում եմ այս իմաստով հանձնաժողովի դիրքորոշումը իմ համար ընկալելի չէ, ասենք ինչի համար։ Նախ, որովհետև բարձրագույն դատական խորհրդի եզրակացությունները իմ կարծիքով պետք է լինեն վերջնական եւ անվիճարկելի։ Պատճառներից մեկը հետեւյալն է. եկեք վերցնենք համեմատական, հա, օրինակ սահմանադրական դատարանի որոշումները վիճարկելի են թե ոչ։ Դե էլի եմ ասում, մենք իրողություններից պետք է նայած ասենք։ Իրողությունների ածանցումը այն է, որ եթե այս տրամաբանությամբ վերցնենք, անընդհատ պետք է ստեղծենք մարմիններ, որոնք հնարավորություն պետք է ունենան վերանայել ըստ էության որոշումներ։ Այլ է խնդիրը, որ բարձրագույն դատական խորհրդի որոշումները պետք է լինեն այնքան հեղինակավոր, որ դրանց վիճարկման խնդիրը չդրվեր նոր ատյան ձևավորելու համար։ Հիմա պատկերացրեք, այդ ատյանը լինելու է ԲԴԽ-ի կազմում։ Այո։ Հիմա որքանով է նպատակահարմար այդ գերատեսչական շահերի տեսանկյունից, որքան է իրատեսական համարում, որ մի պալատի որոշումը վերանայվելու է մեկ այլ պալատի կողմից։ Ընդ որում ռոտացիոն կարգով պետք է տեղի ունենա անդամների ըստ էության տեղափոխումը մի պալատից մյուսը, եւ բնականաբար այդ անդամները աշխատելու են իրար հետ, ուզած թե չուզած, որովհետեւ մյուս հարցերի քննության հետ կապված պալատը չի, ԲԴԽ-ն չի բաժանվելու պալատների։ Այո։ Եվ այս տեսանկյունից ակնհայտ է, որ այդ սուբյեկտների միջև ներգերատեսչական շահերը իրենք ակնհայտորեն չեն կարող վերել այնպիսի իրավիճակի, երբ որ մի պալատը մյուսից նույնիսկ տրամաբանորեն եւ հոգեբանորեն անկախ գործի։ Եվ այս առումով ես կարծում եմ հանձնաժողովը այնտեղ եւս մեկ վկայակոչում է արել, որ նպատակարմար էր այլ մարմին ձևավորել, այսինքն ԲԴԽ-ից դուրս, որը պետք է պահանջում է սահմանադրական փոփոխություններ, բայց այնուամենայնիվ դիտարկում կատարել է, որ ԲԴԽ-ի կազմում այս երկրորդ ատյանի, այսպես ասած, ձևավորումը կնպաստի դատավորների իրավունքների պաշտպանության երաշխիքների բարելավմանը։ Ես այդ կարծիքը չեմ կիսում իհարկե, եւ կարծում եմ, որ պետք է լինեն պետության մեջ մարմիններ, որոնց որոշումները պետք է լինեն վերջնական։ Այս տրամաբանության մեջ նույն տարբերակով սահմանադրական դատարանն էլ է անդրադառնում օրինակ մարդու իրավունքի խնդրին։ Ինչը մենք պետք է ասենք սահմանադրական դատարանում, որ ստեղծվի երկրորդ ատյանը, որ վիճարկման հնարավորություն տա։ Դե խնդիրը գիտեք նաև գուցե նրանում է, որ մենք բարբերաբար գնում ենք այսպես շուր մարմիններ ստեղծելու յետևից, որովհետև դատական համակարգի կամ իրավական համակարգի նկատմամբ վստահությունը շարունակում է մնալ ամենացածը։ Ու հենց գուցե նաև համակարգն է նպաստում դրան, որպեսզի մենք էլի այսպես գնանք մարմիններ ստեղծելով, որպեսզի ինչ որ ձևով կարողանանք վստահություն վերականգնել։ Այստեղ իհարկե կա գուցե նաև կոմպետենտության խնդիր, կադրերի ճիշտ ընտրության խնդիր, քաղաքական նպատակահարմարությունից ելնելով նշանակումների խնդիր կամ ինչ որ բաներ, հա, որովհետև եթե օրինակ էլի ԲԴԽ-ի օրինակով մենք տեսանք վերջին էլի տարիներին ամուսներին ինչ էր կատարվում, 6-5, չգիտեմ ինչ էր իրականացնող կարևորագույն մարմինը եւ այլը, ինքը կարիք ուներ, կյանքը ցույց տվեց մի հատ նախ առաջինը անցնելու այդ process-ներով, հետո մյուսներին դատելու, հա, այսպես ասած։
Ես արդեն նշեցի, որ այդ մարմինների հեղինակությունը պետք է լինի այն բարձրության վրա, որ դրանց որոշումների վիճարկելության հանգամանք հասարակության մեջ խնդիրներ չառաջացնի. Ինչ վերաբերում է այդ ատյանները ստեղծելուն, դա անվերջանալի թվացող գործընթաց կարող է լինել, եթե բուն խնդիրը չվերլուծվի. Բուն խնդիրը ո՞րն է, այսօրվա մեր օրենսդրությունը, այսօր դատական համակարգի ոչ միայն իրավապահ համակարգի վիճակը բերել հասել է նրան, որ յուրաքանչյուր երկրորդ քաղաքացի առնչվում է այդ համակարգերի հետ և դժգոհ է այդ համակարգերից։ Ինչի համար, որովհետև իր խնդրի լուծումը տևում է տարիներ։ Եվ այդ տարիների տևողությունը ստեցան հանգեցնում այս իրավիճակի, որ արդարադատությունը, այլ կերպ ասած, արդեն դառնում է անմատչելի։ Այսինքն խնդիրը նա չի, որ որոշումը 5 տարի հետո կարող է բավարարել անձին, թե ոչ։ Այդ որոշման կիրառման արդյունավետությունը եւ նպատակահարմարությունը այլևս կարող է չունենալ այն ազդեցությունը, ինչ որ կարող են ունենալ, ասենք, 5 ամսվա կտրվածքով որոշում կայացնելու գործընթացում եւ այլն։ Այն մեր խնդիրը նաեւ որ պատասխանատու սուբյեկտները եւ իշխանությունը եւ նաեւ ընդդիմությունը խորքային վերլուծություններ չեն կատարում։ Ինչն է պատճառը, որ մեզ մոտ վարույթների ժամկետները այդքան երկար են տևում, կուտակումները այդքան շատ են, դատավորների մոտ 500-600 գործեր կան, որոնցով բնականաբար ողջամիտ ժամկետներ չեն կարող պահպանվել։ Անհասկանալի իրավիճակում ենք մենք իրականում գտնվում եւ յուրաքանչյուր տարի 20-25%-ով ամբողջ իրավապահ համակարգ, այդ թվում դատական համակարգը ծանրաբեռնվածություն աճում է։ Եվ գնալով էլի է աճելու, որտեղ եթե մենք ունենք անվորակ օրենսդրություն, եթե մենք չենք բարեփոխում մեր օրենսդրությունը, եթե ունենում ենք այնպիսի իրավիճակներ, երբ որ միջազգային կառույցները տարբեր հորդորներով, այսպես ասած, ինչպես եզրակացությունը Վենետիկի հանձնաժողովի դիմում է, բայց դրան ըստեյության ընդհանրաց չեն գնում, ես հույս ունեմ, ամեն դեպքում հույսս չեմ կորցնում, որ գոնե այս եզրակացությունը լուրջ կընդունեն։ Եվ եթե այս տեմպերով շարունակվի, ես ձեզ վստահեցնում եմ, որ ավելի բարդանալու է իրավիճակը։ Ավելի է բարդանալու այն տեսանկյունից, որ այո, անընդհատ ատյանների անհրաժեշտություն ենք մենք զգալու։ Դե հիմա էլ կիրառվի այդ դեպքը, կասեն, գիտեք ինչ, ԲԴԽ-ի երկրորդ պալատը արդյունավետ եւ օբյեկտիվ չի գործում, որովհետեւ նույն ԲԴԽ-ի կազմում է գործում։ ԲԴԽ-ի նախագահը ունի ազդեցություն, եկեք դուրս ստեղծենք մարմին, համանդրական փոփոխություններ են անհրաժեշտ։ Այդ մարմինը կստեղծվի, հետո կվիճարկվի դրա կադրային քաղաքականության խնդիրը։ Հասկանում եք, այսինքն, եթե բուն խնդիրները չլուծվեն, սրանք խնդիրներ են, որոնք անընդհատ, այսպես ասած, ցիկլային կարգով ժամանակ առ ժամանակ մենք բարձրաձայնելու ենք, բայց որևէ լուծում չեն կանգնի։ Իսկ սպասվող համանդրական փոփոխությունները կարող են էապես փոխել իրավիճակը։ Ես լիահույս չեմ, որ համանդրական փոփոխություններ կլինեն Հայաստանում, թե չեն լինի, բայց այնուամենայնիվ համանդրությունը չի միայն, որ այս խնդիրների պատճառն է եւ բուն պատճառը, որովհետեւ այն խնդիրների մասին, ինչ որ բարձրաձայնվում է վեթինգի մասին եւ օրենսդրության փոփոխությունների, համանդրությունը որևէ խոչընդոտ չունի։ Ես ձեզ վստահեցնում եմ, դատական համակարգը կարգի բերելու համար համանդրական փոփոխություններ պետք չեն։ Պետք է ունենալ կոմպետենտություն ու կամք։ Ես, այո, որը գիտեք, մի պահ ինչ որ կասկածում էի, արդյոք կոմպետենտության խնդիր կա թե ոչ, հիմա արդեն վստահ եմ, որ կա նաև կոմպետենտության խնդիր եւ կա նաև քաղաքական կամքի բացակայության խնդիր։ Այս երկու խնդիրը, որ զուգակցվում է, բնականաբար ակնհայտ է, որ համանդրությունը որևէ անդրադարձ, ինչքան էլ ուզում ես փոփոխի, որևէ անդրադարձ չի կարող ունենալ։ Վերջի դեպքերը ԲԴԽ-ի կայացրած որոշման հետ կապված ակնհայտ են դարձնում դա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավական հարցերով փորձագետ Հայկ Մարտիրոսյանն էր։